гостях открытие кафе на зло надменному соседу. С музыкой, шумом, гамом. Ես հարմանեմ մեծ մանը հարևանի ինադու, հա, դու ճոս դու։ Ապա մորսանավ ճուշու տան։ Ես ինչ գույնավոր ժողովուրդը։ Այն մեքենան որ առնենք։ Ну, дурс айтан, хачмерю. Այո, որտեղ պետք է։ Որտեղ գիտես, որ մեկը քո ասածն է արվել։ Հանցան։ Այդ հարմար ձեր ժողովուրդ, եթե գիտեք հաստատ ձեր ասածով ալնում, ձեզ պահեք շատ հնազանդ։ Это нга. Очень шлюся элемерна. Эсэр, мы тмэн стэрэц. Это айн дэ ты гидэс, тагамартик кангнацэн, асма. Овор иряка ночи чи лэсэн, тог Михаил Арачга. Воч мэгэ чи гали, ми оки Арачгали. Цах зарманумэн, асма, нэс дука ночи чэс лэсэн. Ասմա կինս ասես Միքայել առաջ գնա։ Այս էլ ես հայատը։ Անիկդոտների ընցիկլոպեդիա ես դու։ Ես ահկայի մանկապարտեզի հայատն է էլ։ Ես չեմ է ընցիկլոպեդիա անայ, դու ես ոչ միատ այն դոտ չս իշ։ Դե բայց դու ամեն բան հարմար մոմենտը միատ անիկդոտում ես, մինիմում։ Որ դեղա մանկապարտեզի մուտքը։ Այս այս շենքն է, ոկայ մանկապարտեզի դա։ Մուտքը որ դեղից էր։ Դե ստեղ մուտքը։ Հա, ստեղից չէ։ Չէ։ Այս թե բան չեմ երշում, դու սա հիշում ես։ Այս կաբելները դեզ շլավա, գարզում։ Չաս չի գարզույի համար։ Ես աստը չստեզ։ Բայս ինչ հետա դիտքնը հլնայի։ Հանդ մարդ հայաթով էլ չի կարում հանգիս նման գարդ։ Ես ինչ տունա անայի դիտեք իրեմ։ Որ է։ Ես փոքր եմ, խողովակով բանով։ Վարդագինը։ Հա, բան չկա նաև, որ չենք հասկանա մեկը։ Ես ես ֆուտբոլի դաշն էի ուզում նայել, տես ինչ լավ է, էլի դաշտ կա։ Մի խոսքով մեջտեղը ոչինչ, երեխեքը։ Հա, ինչ որ տիտորիա կա Ոմրով։ Ես չեմ ուխին, ինձ եմ ուզում էտ երեխեքը իրար հետ ծանոթ լինեն Հայաթի։ Երեխեն պետք է ունենա Հայաթի ընկեր, դպրոցի ընկեր, հետո իհարկե արդեն նա մանկապարտեզի։ Ճիշտ է, ես մանկապարտեզի ընկերել ունեմ, գիտես։ Հա, ես ինչ-որ չհասկացան քիչ։ Էլեկտրական ինչ-որ էլեկտրոնիկա։ Երևի ստեղից ինչ-որ փոքր մարդ կա մտնում։ Տրանսֆորմատորը։ Պրինցիպի վատ հայատ չի, գիտես, եթե մի քիչ աշխատեն վրան, ջանք թափեն, օրինակ այսօր շաբաթօրը է, կարային, չէ՞, դուրս գային։ Ժողովուրդը վսյո դպի անտարբեր է։
Ես ու դու ենք անայ դուրս եկանք քննադատ են Սաղ մեր հայաթը ավլեցինք հոգնած Դու ոչ ես դուրս գայ կավլե դու ինչ չես թողնում ապես դու ինչ գործ Եվ չեմ թողնում Ես հասկանում եմ քննադատը կարելի բայց նա դու կոնստրուկտիվ բան առաջարկել ոչ թե միայն քննադատը Կոնստրուկտիվ դես ինչ կառաջարկեմ տենց մեքենա ալնի մեծ խողովակով Չկուն խողովակ իհարկե։ Կանգնի սենց գցեն այդ սաղզի բլը փոշեկուն էլի մեծ քաշի, թե չէ այդ ինչ Փաշինյանը անգել էր պետական գործերը թողած մի հատ թուղթ էին հավաքում։ Չէ, կատակեմ անում իհարկե։ Բա ինչ անի, բա օրինակ ա ուզում ծառայի ունել ժողովուրդը։ Չէ, այդ սիմվոլիկ ժեստեր իհարկե, այդ Փաշինյանը արածից մաքուր չի դառնա ոչ մի բանը։ Բայց ճիշտ է մտածում կատակը կատակով։ Հա հիմա ես որ պաժարը լինի ոնց են մարդիկ իջնելու ես խլամաստիճանով։ Ես հիմա Աննիկեն ստանում դուրս կգան։ Ճիշտ է, մոտավորապես։ Գնում ես ամեն իրան հարգող հայատ ունի կատու, բիսետկա։ Հա սրանց բիսետկա, հա ինչ լավ բալկոնը հլնեի։ Որը։ Ես փոքր եմ։ Իսկ ընդեղ դու տեսա՞ր ապակյա բալկոններ, սև ապակուց։ Չէ։ Արի գնանք հետ նայենք։ Լավ է, այդքան հետաքրքիր։ Բայց հետաքրքիր է, սև ապակուց բալկոններ։ Նայա, նայ, գնացինք, բայց որ հետաքրքիր չի եղել, հա։ Ինչ կլինի։ Չեմ նկարի։ Հա, լավն է։ Մի քիչ հանդուրանի գերեզման նայիշաց։ Որ հիշացնում է ինչ անեմ եղա։ Ինձ հիշացուց, կես չէ։ Չէ։ Ստեղար սենց, տենում ես, դելասնեշկա ոնց է հայրին, դե ասա։ Չպիտան։ Ձյունանուշիկ չի։ Ահա, ճիշտ։ Թե ձյունանուշիկը սինի գուրիչկան է։ Ահա, ճիշտ է։ Բայց սա ով է էր։ Դելասնեշկը։ Դելասնեշկը, սպիտակա եսին ինչ։ Իսիմ գնոմը։ Իսիմ գնոմը։ Բա գնոմ ոնց է, թզուկ։ Թզուկն է։ Այդպես թզուկը հիշում եմ։ Ես նույն նա թե ինչ որ ուրիշ է եկավ։ Կատու։ Ահա։ Թե չէ հայատը նույնն է։ Հայատը։ Հա, բալկոնի դանը լավն էր, արժեր գալ, բայց էն մեկը ավելի հավես է, սա ինձ պետական եղել է սենց բալկոն, հա, բայց պաստորը նույս մի հատ է չէր, երևի էլի կար, հա, փագել են ուղակի սախ, ես մեկն է բացում է, չէ, բայց ոնց փագել են, ասես փոքր բալկոնչիկները, դեն անեք, փագել են, կցակառույց են արել, բալկոնը կորել է, Բալկոնը, բայց այսպես փոքր է սպիտակի նման, այն վերևինի նման, ո՞նց կարա այն փակի։ Անա էդ էդ վիճեցինք, ասեց էս հինչի նորա, ջղայնացա, մոտեցա ու ցավով համոզվեցի, որ ինքը ճիշտ է։ Ու այն վերևինն էլ, նայր։ Դե էլ պարզ է, լավ էլ մի։ Ասեմ տուպոյի տեղ դերեցի ինձ։ Ես մերկատ վրցինի հարվածով կարելի է սաղ սիրունացնել շատ, գիտես։ Հա, թե չէ մռաչն է, չէ։ Չէ, իմի բերել այդ պրիստրոյկեքը բաները։ Հա, բայց գույներն էլ էլի կարելի է։ Դե իմի բերել այդ, պետք է սաղ իմի բերեն, էլի։ Բարձանաս ես աստիճանաս։ Եթե դու են լուսամոտից նայոս, իհարկե։ Դավիթի հետ փոքր։ Հասա, ես ինչ փոքրուց անայք, ոնց է կերսում։ Ոյ, չեմ հիշում։ Չես հիշում, ես էլ չեմ ասի։ Ոչ քեզ կասեմ, ոչ էլ մեզ նայողներին, թող իրանք գրեն։ Այս դու երկու տարբերակ արդեն ասեցիր։ Ինչո՞ւ անիքից ստում են, դու ասում ես մոտավորապես, դու չի դուրս է գնում։ Այստեղ գրած է անենք, հարցրեցի չէ իր կարա կարթայիր։ Վայ, ճիշտ է գրացիր։ Սպինդիարա։
Դե այն բալկոնը, այն բալկոնների նման էր, դրա համար ինձ թվաց հինը։ Չէ, բոլորն է, չէ։ Հա։ Ստեղել են կինո նկարին, մեր բակը։ Դավիթն է ապրում։ Եվ Դավիթն է ապրում։ Որի մոտ աշտարակ էին գնացել մի անգամ ին Մոսկվա պլազան։ Էսենց մեքենայով աղջիկներ, մեծ մեքենայով։ Են Վիոլետը եկել աստեղ, մի վաղթ, որտեղ է դա ասա Վիոլետը մի վաղթ։ Նայրից ներքև։ Ճիշտ է։ Հետո Տերյանի վրա էլ կարպայել է։ Են Աբսեկայի տեղից, հա՞։ Չէ, են։ Են մի Հակաճարյան էլ։ Մողացա այդ խանութի անունը։ Աբսեկայի տեղն էր։ Չէ, Արմեն ջան, դիմացի մայթն է։ Հիմա տեսար մի անգամ ճիշտ չեղա, գնա համեստության համար ասեիր, հա, ճիշտ է, Արմեն։ Եկանք հասանք Թումանյան։ Ո՞տեղ։ Այս դրոշի այն կողմը Թումանյանն է նկարած, 150-ամյակից մնացել է։ Ես շենք ինչ էլ, ես նոր նկատեցի ես շենք ինչ ձևի է կառուցված։ Վրից բան են սարքել։ Ա, չէ, կեսը քարա, տես, ավլիցով։ Ա, ես կեսը սվաղ է։ Հա, ես ինչ անկապ է։ Ամբողջ շենքն է այսպես, այն կողմ նայիր։ Հա, ճիշտ է, ես արել եմ, որ քարի ղադերը իմանաս է, որ ուզում ասի կարայինք այսենց անենք, բայց քարով ենք արել ձեզ համար, ձեր խաթեր։ Են էլ է ներկու նոր շենքն է Երևան, Շահամյան դպրոցի Բաքվում համարը։ Ստեղ չէ, չէ, կոպտուս կնոս։ Ինդեղ ակադեմ կնիկան է, բեիգիդի։ Երբ է դա։ Են էլ են ուզիսային կողոտայի հիմարությունը, ինձ օպերային ամենամոտիկը, ամենաբարձրն են սարքը, օպերայի Ինադու։ Լավ մնաք, հայր ջան։ Ստեսցուն ձեզ։ Ստեսցուն ձեզ։